Վահանդերյան, ոսկե հանդերձ եկար և մի գասքող, տխուրաչյա աշուն, սիրած աշուն, տերևներիտ դանդաղ թապվող ոսկով, մետաքսներով կնգշաշրշուն, նայվացներով խորին, եկար ներող, եկար կրկին գերող խորրդավոր, եկար հուշիկ անչար ավաղներով, օրորներով ամեն օրոր, քո արևին հատնող և քո երկին, երկին, և շրշունիտ փափուկ և բեկումիտ ողջույն, ո հարազատ, սիրած, եկար կրկին, իմ քնքշագին աշուն. Աշնան մշուշում շշուկ ու շրշյուն, բարդիներն են բաց պատուհանիս տակ, դու ես, որ դարձյալ թախիցով հիշում, կանչում ես նորից կարոտով հստակ, անտես ու հուշիկ իմ շուրջը շրջում և շշնջում ես, և անուշ շրշում, պայծար տրտմությամբ ինձ ես անրջում ու գաղտնի սիրով, սիրում ու հիշում, ամպերը ճերմակ երամով անցան թրջունների պես, լուսեղեն երազ, դու ես, որ դարձյալ ժպտաց հիրանձայն քո հեռու հեռվից անհայտ ու անհաս, ջրերն են անվերջ մի գում հեկեկում, իմ սիրտն է լալիս կարոտով անհուն, թվում է, որ դու տխրությամբ անքուն ինձ ես որոնում աղոտ աշխարում, և ժպտում ես ինձ, ակնարկում քնքուշ ու գաղտնի սիրով, սիրում ու հիշում, և շշնջում ես, և շրշում անուշ, անտես ու հուշիկ իմ շուրջը շրջում։